Տիկին Թոմասյան հարցը հետևյալն է։ Եղել են դեպքեր, անգամ ամիսներ առաջ, նույնիսկ տարիներ չի բոլորել, որ լրագրողի հանդեպ ոչ թե խախտել է նրա իրավունքները, բանի մասով իրավունքների կատարման կամ ասենք լրագրողների մասին օրենքով, այլ կոնկրետ բռնություն է գործադրվել։ Կոնկրետ բռնություն, մարմնական վնասվածքներ պատճառվել լրագրողին, օրինակ ազգային ժողովում։ Ես ուզում եմ հասկանալ, ինչու այդ ժամ, եթե այդպես լրագրողների իրավունքների պաշտպանության համար շատ մտահոգված եք, ինչու այդ ժամանակ որևէ հայտարարություններ, ստորագրահավաքներ, գործընթացներ չեն սկսվել, եւ ճիշտ է քրեական գործ հարուցվեց, բայց շատ հաճելի կլներ, որ լրագրողների իրավունքները պաշտպանվեին ոչ երկակի ստանդարտներով։ Շնորհակալություն։ Խնդրեմ Տիկին Թոմասյան։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, կարծում եմ գոնե այդ մի արտահայտությունը, որ եթե այդքան մտահոգված եք լրագրողների իրավունքներով, այս պետք է իմ մասին չասեիք, որտեղ իմ գիտակից կյանքում ես զբաղված եմ լրագրողների իրավունքների պաշտպանությամբ, ոչ միայն խորհրդանում, այլ խորհրդանից դուրս, մինչև падգամավոր դառնալը։ Սա լրագրողների իրավունքների մասով, այո, շատ ճիշտ եք ասում։ Մի վարքյան հազարներով Տիկին Թոմասյան։ Հարգելի եւ շատ սիրելի լրագրողներ։ Խնդրում եմ։ Պատգամավորներն են սադրում փաստորեն լրագրողների։ Բայց մի վարքան էլ Տիկին Թոմասյան ջան, ախր հարգելի մի վարքան, պարոն, հարգելի, սիրելի լրագրողներ, խնդրում եմ, падգամավորը ասում է կներեք, ես սադրել բառը խեք օգտագործում, ոչ չի սադրել։ Բայց ես չեմ կարծում այդպես լավ ավելի հումորային բաներն է, լավ, սրանց հետո հումորել չենք անի, եթե տենց ավելի զուսպ կլինենք հումորների մասով։ Հիմա ինչ վերաբերում է լրագրողների իրավունքների պաշտպանության համար, մինչև այժմ ինչու չենք ձեռնարկել միջոցներ։ Ճիշտ եք ասում, երբ որ Անի Գևորգյանին, Ալեն Սիմոնյանի հրահանգով թիկնապահները դուրս հանեցին ազգային ժողովի շենքից, երբ որ ինքը հավատարմագրված լրագրող էր կատարում իր պարտականությունները, այո, ես թերացել եմ Անի ջան, որ դա չեմ նախաձեռնել։ Կրկնության դեպքում խոստանում եմ անել։ Երբ որ նման շատ այլ դեպքեր եղել են, ես հրապարակավ խոսել եմ, դատապարտել եմ, ուղարկել եմ դատախազություն այդ գործերը, ձեզ ձեր տեղեկության համար եմ ասում, որ բոլոր գործերով զբաղվել եմ, բայց էթիկայի հանձնաժողովի նախաձեռնությամբ հանդես չեմ եկել, որը համարում եմ իմ թերությունը կշտկեմ։ Դեռ ունենք ժամանակ այս խորհրդանում, ամեն առիթով կձևավորելու առաջարկով կգամ։ Չնայած դուք էլ ես հանձնաժողովից չեք, ինչպես ես։ Իսկ ինչ վերաբերում է բուն իրավական կողմին, ազգային ժողովի երկու խմբակցություններ, չէ, 3 խմբակցություններին լրագրողները մոտ 160 կամ 161 եւ ավել լրագրողների ստորագրությամբ եղել է դիմում բոլոր խմբակցություններին։ Բա որ այդքան մտահոգված եք լրագրողների իրավունքներով, դուք նախաձեռնեիք, նույն դիմումը դուք եք ստացել։ Չէ կարել։ Դե դրա համար մենք ենք նախաձեռնել, մենք ենք բերել եւ մենք էլ շարունակելու ենք պաշտպանել լրագրողների իրավունքները։ Ու սա այս մի էպիզոդը չի, որ մենք պիտի զբաղվենք, երբ որ լրագրողներին օթյակից կոպիտ մարմնական վնասվածքներ պատճառելով դուրս հանեցին 2-3 շաբաթ առաջ ազգային ժողովի օթյակից, էլի ես էի վերևում։ Ոչ մեկը չկար, բայց բոլորդ խոսում եք իրավունքներից։ Ռիփսիմեին ֆիզիկական բռնություն ենթարկելով նկարները ցույց կտան ոտքի վնասվածքի, Քնարին Մանուկյան, Հերմինեներ, Նյուզեմ Ռուզաններ, բոլորը այնտեղ են։ Այդ մյուսով խոսել ենք դատախազին հարցրել եմ չպատասխանեց։ Այդ լիագումարի ժամանակ ես կասեմ, լրագրողները տուժող են ճանաչվել մյուս գործով։ Էլի այդպիսի դեպք ա եղել ամբիոնում օթյակից։ Օթյակը հատկացված է լրագրողների գործունեության համար։ Լրագրողներին իրենց գործունեության վայրից բռնությամբ հեռացնելը ոչ թե միայն լրագրողի մասնագիտական գործունեությունը խոչընդոտել է, այլ նաև քրեական հանցակազմ է պարունակում, որի մասով կա արդեն քրեական վարույթ, ընդ որում լրագրողների եւ իմ բողոքի հիման վրա։ Արձագանքում եք, պարոն Խաչատրյան, խնդրեմ։ Ես առավել քան վստահ եմ, որ Հռիփսիմեի, Անի Գևորգյանի եւ չեմ հիշում ելում նշեցիք, հաստատ դուք արձագանքեիք եւ ինչ որ միջոցներ։ Հիմա հարցս հետեւյալն է։ Դավիթ Լևոնյանին ամիսներ առաջ հարվածեցին, մարմնական վնասվածք պատճառեցին ազգային ժողովում։ Պարոն Մինասյան, դուք հնարավորություն ունենաք եւ ելույթ ունենաք եւ հարց տաք։ Ինչ որ հայտարարություն, միջոցառում, ստորագրահավաք, էթիկայի հանձնաժողով ստեղծել, հարվածողին աշխատանքից հեռացնելու մասին ինչ որ նախաձեռնություններ, առաջարկություններ, ինչ որ մի բան արել եք։
խնդրեմ դից։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ ասել, որ այդ դեպքին անդրադարձել ենք, այդ դեպքով շատ օպերատիվ իրավապահները չթողեցին մենք նույնիսկ մտածենք քայլ անելու մասին։ Միանգամից հարուցեցին քրեական գործ եւ գործը մտավ քրեական փուլ։ Չհասցրեցինք մի բան անել։ Իրավապահները շատ օպերատիվ գործեցին եւ շատ լավ կլիներ, որ բոլոր դեպքերում օպերատիվ գործեին, ոչ թե միայն քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ առնչություն ունեցող լրատվամիջոցի լրագրող։ Իդեպ Դավիթին շատ հարգում եմ, շատ նորմալ վերաբերվում եմ եւ շատ նորմալ հարաբերություններ ունեմ իր հետ էլ մի քանի անգամ խոսել եմ։ Բայց ինչ վերաբերում է իրավապահ գործունեությանը, հիմա եթե կա քրեական վարույթին զուգահեռ այլ գործողությունները ավելի անտրամաբանական են, քան այս դեպքում, որ որևէ գործողություն չի իրականացվում։ Եվ ուզում եմ ասել, որ Անդրանիկ Քոչյանի վարկով էլ այո, առաջին անգամ չի, որ ինքը այս վարկը դրսևորում է, եւ վատ է, որ դուք իրավունքները փորձում եք պաշտպանել, որովհետեւ Անդրանիկ Քոչյանի վարկի մասով մենք այո, կարող էինք էլի նախաձեռնել, այստեղ էլ եմ ընդունում, որ սխալ ենք արել, որ նախորդ դեպքերով չենք նախաձեռնել։ Սրանից հետո ցանկացած մեկը լրագրողների նկատմամբ ցուցաբերեց նմանատիպ վերաբերմունք, հրապարակավ խոստանում եմ, ես սկսելու եմ գործընթաց էթիկայի հանձնաժողովի։ Ամեն անգամ մերժեք։ Ամեն անգամ, ես չեմ ալարի։ Իդեպ, ինչ վերաբերում է լավ, այդ մյուս մասով ելույթի ժամանակ անդրադառնամ։